Պետք է փաստենք, որ վերջի 2-3 օրը կրկին սահմանում իրավիճակը բավական լարված է եւ ցավոք սրտի այդ լարվածության հետևանքով եղան զարգացումներ, որոնք անդառնալի են եւ անկախ նրանից, թե որ կողմն է կամ ինչ պայմաններում եղել, բոլոր դեպքերում գիտենք, որ երեխա է զոհվել այդ գործողությունների արդյունքում, ինչը իսկապես շատ ցավալի զարգացում է եւ կարծում եմ բավական լուրջ ազդեցություն կունենա ընդհանուր իրավիճակի վրա։ Բայց մինչ զուտ սահմանային լարվածության ասնել, իհարկե ուզում եմ եւս մեկ անգամ նշել, որ Ադրբեջանի իշխանությունները վերջի 3 տարիներին 2014 թվականի օգոստոսից սկսած հետևողականորեն իրականացնում են մի քաղաքականություն, որի տրամաբանությունը սահմանային լարվածության միջոցով քաղաքական որոշակի խնդիրներ լուծելն է կամ իրենց համար բացասական երևույթները կոչելն է։ Այս հետևողականորեն իրականացնող մարտավարությունը, որը 2 օր առաջ կրկին ականատես եղան Կորին, եւ պատճառը կարծում եմ եվրոպական մամուլում հայտնված այն փաստաթղթերն էին, որոնք վկայում էին Ադրբեջանի կողմից Իսլամական պետության ֆինանսավորման մասին, փաստեր էին հրապարակվել, թե ինչպես է Ադրբեջանի իշխանությունները օգտագործում իրենց ավիաուղիները, ինչ մեթոդներ են կիրառում եւ այլն, եւ սա դարձավ բավական աղմկոտ մի բացահայտում, որը շատ հեռուն կարող էր գնալ եւ Ադրբեջանի միջազգային հեղինակության տեսակետից լուրջ հարված հասնել։ Եվ եթե որևէ ավելի լուրջ պաշտպանվելու ձև չգտան կամ ավելի գործուն պաշտպանվելու ձև չգտան, քան սահմանում իրավիճակ լարելը, եւ նաեւ լավ հասկանալով Ադրբեջանի իշխանությունները, որ հայկական կողմը լրացնում է իրենց գրակակետերը, ամեն ինչ արեցին այնպես, որ աղմուկը հնարավորինս շատ լինի։ Կրակ են բացել մեր դիրքերի ուղղությամբ բնակավայրերից ադրբեջանական, եւ բնականաբար պատասխան կրակի արդյունքում հնարավոր չէր լինի ցավոք սրտի խուսափել նաեւ քաղաքացիական բնակության շրջանում որոշակի կորուստներից եւ զոհերից, ինչը եւ տեղի ունեցավ։ Ըստ էության այսօր Ադրբեջանը մեծ վայնասուն է բարձրացրել, հրապարակվում են բոլոր հնարավոր տարբերակներով զոհված երեխայի դին, դա դարձրել է իրենց համար քարոշչական մի նոր էլեմենտ, հա, որը իբր թե պետք է բացահայտի հայկական կողմի դաժանեություն եւ այլն, բայց իրականություն այն է, եւ պետք է շատ հստակ իմանալ, որ Զոհրա Գուլիևին սպանել է հենց ինքը Իլհամալիևը եւ իր պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Ընդ որում սպանել են նույն այն մեթոդներով, որոնք յուրահատուկ են եւ որոնք օգտագործվել են նույն Իսլամական պետության կողմից, ում հետ Ադրբեջանը այդքան լավ համագործակցում է փաստորեն։ Ինչ են անում խաղ բնակչությանը դարձնում են իրենց համար կենթանի վահան, ճիշտ այնպես, ինչպես դա անում է Իսլամական պետությունը մեր ցավ արևելքում, եւ հետո նույն քարոշչական մեթոդներով այդ դիակները շահարկելով փորձում են քաղաքական որոշակի դիվիդենդներ ստանալ։ Սա մի հրեշավոր, կարելի ասել, իրողություն է, որը ցավոք սրտի մի քանի բացասական հետևանքներ է ունենալու։ Նախ եւ առաջ Ադրբեջանի ներսում բնականաբար շատ ավելի մեծանալու է թշնամանքի զգացողությունը հայության հանդեպ ընդհանրապես, հա, որովհետեւ այն դիակները, որոնք ցուցադրվում են եւ քարոզվում են եւ տարբեր միջոցառումներ են արդեն կազմակերպվում հենց պետական ինստիտուտների կողմից, նախարարությունների կողմից Ադրբեջանում, միանշանակ այդ ազդեցությունը ունենալու են, եւ թշնամանքը հաջորդ ցերեններին փոխանցելու այդ քաղաքականությունը ըստ էության նոր թափ է ստանում Ադրբեջանում, որը բնականաբար ապակայունացնելու է իրավիճակը առաջիկա մի քանի տարիների համար, սա շատ հստակ փաստ է։ Երկրորդը, իհարկե, փորձելու են միջազգային կառույցներում որոշակի դիվիդենդներ ստանալ, արդեն իսկ նկարները ցուցադրում են տարբեր միջազգային հարթակներում, այստեղ Ադրբեջանի հաջողությունները այնքան էլ շատ չեն կարող լինել, որովհետև ի տարբերություն հիվանդ երևակայություն ունեցող Ալիևի վարշակազմի անդամների, միջազգային հանրությունը շատ ուրիշ կերպ է արձագանքում նման երևույթներին եւ հասկանում է, որ գոնե թե դիակի վրա, այն էլ մանկահասակ երեխայի դիակի վրա քարոշչություն կառուցելը առնվազն անբարոյականություն է, եւ նման կեղտոտ խաղերի մեջ ներքաշվել որևէ մեկը չի ցանկանում, որևէ մեկը չի փորձելու այդ ճանապարհով գնալ։ Մենք ունենք խնդիր միջազգային կարգավորումների տեսակետից ուտ Մինսկի խմբի մակարդակում։ Ես դեռևս
ամսի 19-ին, երբ եղավ նրանց վերջին հայտարարությունը Բաքու այցելելուց հետո, երբ կրկին համահավասարեցման նշաններ էին դրված հայկական կողմի և ադրբեջանական կողմի գործողությունների մեջ, այն ժամանակ արդեն պարզ էր, որ դա քաղաքական թույլտվություն է ադրբեջանին շարունակելու իրենց մարտավարությունը, սահմանում իրավիճակ սրելով քաղաքական խնդիրներ լուծելու մարտավարությունը։ Եվ այս տեսակետից կարելի է ասել, որ երկու օր առաջվա իրադարձությունների համար Ալիևի վարչակազմը ուներ և այդ քաղաքական թույլտվությունը ըստ էության և ուներ առիթը, որը արդեն նշեցի, այդ հիշատակված փաստերը կոծկելներ, թաքցնելներ, որպեսզի հաղաբեկչության հետ իրենց կապերը շատ չերևան։ Այև այսօր ըստ էության զարգացումները տանում են նրան, և Մինսկի խմբի համանախագահների երեկվա հայտարարությունը նորից ցույց է տալիս, որ կրկին հստակ դատապարտում չկա խաղ բնակչությունը որպես վահան օգտագործելու Ադրբեջանի այդ մարտավարությանը, հստակ քննադատություն չկա ընդհանրապես իրավիճակը սահմանում սրելու հետ կապված, և սա նշանակում է, որ առաջիկայում անվտանգության խնդիրներին վերաբերող ցանկացած հարց դարձյալ մնում է բացառապես հայկական զինված ուժերի ուսերին, և դիվանագիտական զսման որևէ մեխանիզմ Ադրբեջանի հանդեպ ոչ միայն չի աշխատում, այլ նաև անգամ փորձ չի արվում այդ մեխանիզմները գործի դնելու համար։